Երկիր ես, պետություն ես, բոզի տղա, էս ինչ կկատարվի էս երկրում։ Բարև ձեզ։ Երեկ առաջի հերթին ցավակցենք Վալոդյա Գրիգորյան, դիգտավա չսխալվա անունը, իր ընտանիքին։ Ճիշտ ասած, ես քանի օր այդ դաշտից հեռու եմ, ես որպես քաղաքացի նայեմ կուսենք։ Ոբշի շատ տեղեկություն չունեի էլի այդ տղու մասին, բայց սպես այսօրվա օրվա ընթացքում ես լրիվ հասկացա, որ երևի միակ նորմալ մարդը այդտեղ, կարգին մարդն որ կար, այդ Վալոդյա Գրիգորյանն էր։ Ես չեմ, էս ինչ ըղկեղնի, էս ինչ ըղկեղնի, այ մի արդեն կամացից կմիանա 25 պլյուսը, որովհետև սկզբից ցավակցենք ընտանիքին ի սրտե, առանց ինչ-որ ձևականությունների, որովհետև կերևա որ դաստոյնի տղա ա եղել, ու մի արդեն չնայած էլի այդ թեմայի մեջ, բայց արդեն 25 պլյուս ու և այլն միացնեմ աչքիս, որովհետև չգիտեմ այդ ինչքան կարելի է ասենք զսպել ու իրերը իրանց անուններով չանվանել։ Պիտի ծխեմ էլ համեմ, պիտի խմեմ, պիտի քրֆեմ, короче։ Так что պես։ Գիտեք ինչ կա, ինչ-որ հետաքրքիր էր, չէ՞, երեկ էս շիզոֆրենիկ բոզի տղու քոկը, խորը, սեցի որ դիգեն մումիան է, այ մարդ 25 պլյուս է պրզել եմ, Լևոնն է, իմ տարիքից, զդից մեծ, զդից քիչ ջահել երիտասարդ մարդիկ երևի լավ հիշեն այդ 90-ական թվականների այդ սպանությունները։ Հիշեք, մի կռնանուն անուն չհիշենք, ում մասին է խոսքը, մինիստրներ, բաներ, սպան էինք մի հատ ես ինչ ձևով։ Դիք Լևոնի ժամանակ էր, չէ՞։ Կարող է Լևոնի ժամանակ չէր։ Ռոբերտ Քոչարյանը աչքից լուսի չէ, իր ժամանակ էլ հոկտեմբերի 27-ի մասին ես չեմ է խոսա, բայց դիք սաղ ծնել է ՀՀШ-ն։ Էս պոռնիկների հմի էս բոզի տղեն, ուրիշ ինստրումենտ չկա, դե պաբան դիք ստուգված ձև է։ Դիք ինչ եղա, որ ասենք կան, ով սես կա, չէ, քաղաքապետեր, թաղապետեր, կարոճի այդ իրանց բոզի տղա այդ ռյուկզակները, էդի ինչ եղա, որ գնացին եկան, սաղի միջից միակ ասենք նորմալ մարդուն շտոտը, вообще մեծ ձևի սպանություն։ Հեմիկը բացահայտ են, մեկի назначить կենեն, այ արտմա, даже կռնա вообще իրա մոդիկներից մեկին գլխուն կոտրեն, սոնք դորել են способны։ Կամ էլ փողը, вообще, կամ էլ կարող է вообще կանե զամարաչի վծը չեղնուսեն, հետախուզում ենք, вообще, քննում ենք գործը ու պես մարի տեղն էր տա։ Ինչ որ ես երեկ դիք սկսեցի խոսալ սովետական համակարգի մասին։ Հիմի չմտածեք, թե հան կպցրել է խոսակը, էլի, պահն է։ Ես պես բան չինեմ, արդեն համարյա տարի է, ամեն օր չէ, բայց շաբաթը մի անգամ կամ ամիսը մի քանի անգամ կերնում, խոսաս, աղպես չի եղել, այսպես սուս մնալ։ Հիմի այդ տեղած ապրող, Հայաստանի ապրող հայերս, աղբեր, էլ սոնք ինչ պտեն են, դուք չեք տեսնի, են տոգին ընդեղ են դուբլե, պայենգը էսի ինչ կան, չիդես ինչ կենեն։ Են մեր զինվոր սեն, ֆիդային սեն, հերոս սեն, ինքնազոհաբար կռվող են, Պավլե, բան, вообще սաղին այնտեղ են տուբլե։ Նորմալ կոստյում կալստուկով հագած մարդիկ այդտեղ եթե մի երկու հոգի կան, այդտեղ вообще պես показательный դահիճաբար կսպանեն, դուք չեք ջոկե, էս բոզի տեղեն բան ինչ կկատարվի։ Այնտեղ մի հատ ելավ ղեժած չորրորդ հանրապետություն, բան, էս շիզոֆրենիկը լրիվ տարվել է արդեն։ Ու այնտեղ կողքից մի քանի օր հետո էս սպանությունը показательный։ Վրոձի իրար հետ կապ չունեցող թեմա կխոսամ, չէ՞։ Բայց ունի են կանոն, որ սենք համե ցույց կու տա, էլի, որ Հիտլերի կայֆ է տվել։ Դուք գիտեք, չէ՞, որ ամենադաժան հանցագործները, դա փաստ է, ասենք մարդասպան, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչի կանայք են, ասենք կանանց մարդասպաններ, դրանք շատ ավելի դահիճ են, ավելի դաժան են, մեկ էսպես աբիժնիկ բոզի տղեկ, սոնք կանանցից դաժան են, вообще սրբություն չունեն։ Այսպես բոզի տղա 90-ականները հաշկից առաջն էի, եղբայր։ Դուք չեք տեսնի, որ սիկ վարիկ ու դա, ախպեր։ Մի հատ էլ նորմալ մարդ հենց ուրտեղ քիչ կտեսնին, շղկծնեն գ։ Հիմա մենք ինչ պետք է անենք, այ մարդ։ Դուք вообще հիմի ես հույսով եմ գոնե Հայաստանից ինձի լսող կերնի, ախպեր, քուր, մորքուր, Եգյան ջան, Եգյանը ասենք քրոջ տղա, ախպոր տղա կնշանակի։ Ախպեր, դուք չեք ուզե զարթնի։ Բայց ստեղ տեղում հարց, հա, բարև ձեզ բոլորիդ, կներեք էլի, համ լավ չեմ տեսնի, նախ, համ էլ բանը, շատ ջղայնացած եմ։ Ոչ, չխոսած չի եղնի, խոսած չի եղնի, ինչ որ ջղայնացել ես, էլ ես խոսածքը գազը դուրս կու տաս ու հա, լավ, հանգստացա։ Ախր մտիկ էլ հարցի լուծում չէ։ Вообще հարցի լուծում չէ։ Սոնք բոզի վաստակ են, սոնք թուրքից պետար են, արա։ Ես չգիտեմ էլ ինչ պետք է անեն սոնք, որ սես պակասացել են, այնտեղ էլի կսեմ, Ամերիկան դեղ դոգինն են պլոկե, ինչ պայմանները չգիտենք։ Մարդ չի ուզե խոսա, չնայած համան գիտի ամերիկացիք էլ իմ կարծիքովս չպետք է դոգին վերաբերմունքը փոխեն, բայց էս գյուզելական տղուն ստեղ սպես պակասացել լինի, գնդակահարեն։ Այն տղեկին այնտեղ նորսեցի, կռվող մեր գիգանտ տղեկին բլոկեն նստեցնեն եսին ինչ գործերով։ Էսպես կամացին կան մտնին սաղի տները արդեն գիտեք ինչ է, թուրքը բան այնտեղ իրա բանը պիտի բերե։ Թուրքն որ գրավեց Հայաստան, այսինքն գրավելը արդեն քանի ձևի կեղնի։ Հələ մի հատ է իրա նadzorները պիտի խերգե էլի թուրք յանին մենտերն են որ ինչի խերգеш, դե բոզի տղեկից լավ են, փողը տու իրանք ավելի լավ հարցերը կլուծեն, քան թե թուրքը։ Թուրքը առանց գալու Հայաստան, առանց զինվոր, չգիտեմ ինչ օգտագործելու, դե ներսի բոզի տղեկը իրա զինվորներն են, իրանց զինվորներից պետար են։ Սոնք դիվերսանտներից թուրք պետար են, ախպեր։ Կսեմ 90-ականներն եկել է հաշկիս առաջը։ Հիշեք կը вообще։ Ես չգիտեմ այնտեղ ինչ ալյանս կուսակցություն կիսվել եմ, ես հիշեմ բանը դոգի հետ պես ինչ որ մոդիկ էին, բայց ես վերջերս շտոտը չեմ լսել իրա բերնից դոգի անունը։ Չգիտեմ, ալյանս է, ով է, ինչ է, ինչ կուսակցություններ կա, երեկվա իմ միտքս կուզեմ ավելի աշխուժ ծնեմ, հա։ Դուք չեք ջոգի, որ հələ դուք պատկերացնեք, կսեն թե սովետական միության ժամանակ մի հատ սպես բան եղել Հայաստանի տարածքում։ Մոսկվայից ասոբի աձեր, չգիտեմ ինչ աձերներ կու կային, սաղի մաման լացածնեին, սաղ կդնեին էլ, ես ով ում ուրդեղ եւ ինչ է թարս նայել կամ խոսած է։ Տեղում սաղին գլացածն Հմե Մոսկվայից հեչ մարդ կալածող չկա, համ ասենք Բաքվից էլի չեն գա, շտե զանգեն կսեն ինչ երեք էլի։ Սպես բոզի տղա վիճակ։ Սոնք էլ ինչ պետք են, են ծապ տվողների վիճակ են, բոզի տղեն այնտեղ իր այն քածի, այսպես են ոռմախատ կոխած նիդավորնի քածի պես ղժա, էս ինչ մտքեր, յանի մտքեր կսե էլի։ Անոնք է սաղ ծապ կուտան, նայես կե ծապ տվողներին, են սասուն են, սասուն են, նայես вообще կանետ կուկա, բոզի տղա։ Դու սկանսպես ծախված։ Ես 99 թվի հոկտեմբերի 27-ի պատմությունն որ եղավ, կներեք, այ մեր խոսարուց միշտ քիթս քոր կուկա։ Հիշենք ինձ ինչ։ Ընկերոջս մյուս օրը արդեն ջոգինգ առավոտ, հա, որ всё, սպանված են արդեն։ Նու մյուս օրն է, ասեց, «Ապ ջան, ստեղ բան է»։ Իմ կարծիքս էր, էլի։ Երկու հատ վարիանտ կա, երկուսն էլ ոռիոտ է, էլի, բայց մեկը вообще ոռի է, որն որ ավելի շատ հավանական է։ Սի մեկը զորքը կելնի ու կդառնա военный переворот, ոնց, короче, համարյա քաղաքացիական, короче, մի հատ խիպիշ, այսինքն զորքը թե Վազգենի մասին էր խոսքը, էլի, Վազգենի զորքը։ Կամ էլ թե չէ, սաղ էլ սիրուն կերտան կպարգին Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի տակը։ Ստացվավ երկրորդը։ Հետո դոր համար էլ կամաց-կամաց իրանց է սաղին մարի տերեցին, դե որ մի անգամ արդեն տվել ես պուտանկի պես, չգիտեմ ինչ է չկորցնելու համար, այնտեղ հարստություն, չգիտեմ ինչություն, վլաստ, կամ երկուսն իրար հետ, կամ ես իմ ինչ, կամ կամպրամատ կա վրեդ, այդպես կուլ կուտաս, կոմպրոմիսի կերտաս, դառնաս կը դիշովի պրաստիտուտկա, հետդ ինչ ուզենան կենեն, էդ էլ երեցին էլի։ Հիմի մեռած է իրավ արդեն հերոս գեներալ բան, հատ Մանվել Սեյրան, չես է ուզել իրանց մասին կոպիտ վատ բան ասես, բայց ինչ եղավ որ այդպես դուբլեցին իրանց, որովհետև հոկտեմբերի 27-ից հետո ոդի հեչ մարդ չելավ։ Հիմի ժողովուրդը չի ուզե ոդի, չի ուզե զարթնի ախպեր։ Բայց էլի կկրկնեմ, մե հատը ուժ, սե մենք որդեգրում ենք սաղ սովետական սիստեմը սովետական Հայաստանի, հա, պարզ է, այնտեղ բաներ կա, պիտի փոխվի, շլիֆովկա եղնցվի բան։ Այնտեղ կսե բանը Արցախի հարցը պիտի հանվի բանի այդ կոնստիտուցիայի մեջից, մեկի այդ անկախությունը որ հռչակել են կդոր, ինչի բոզեր։ Դուք вообще խաբար եք, որ Քյոնիգսբերգը, նույն Կալինինգրադը, մինչև այսօր կոնստիտուցիա է, ինչ այնտեղ օրենքի մեջ գերմանացունց, իրանք վազը չեն եկել, դիք համարենք է իրանցը։ Ինչքան եք ուզե իրանք իրանցը հավանեն, դիք սովետինն է եղել, հեմ էլ Ռուսաստանինն է։ Բայց նոնք չեն ընդունել, դիք իրանք իրանցն է, իրանք այնտեղ քարտեզի վրա դիք Քյոնիգսբերգի ու իրանցն է, ու հաշվենք որ օկուպացված է։ Ու այդպես լիքը տարածքներ կան աշխարհում։ Էդ ինչ խեղա որ պիտի անպայման մեզ այդ սաղ ամեն ինչը վերաբերվի։ Մարդ չգիտե ում վրա հույս տնարը։ Մե դոգմ ունենք, չեմ ունեինք սե, ունենք, են այնպես են լուկու բլոկերով մարդ վախենա բանը ավել խոսա մի ամի վնաս չտաս այդ տղուն։ Ձևենք բռնե, անին դե, հա։ Ձեր մաման, սպես պոզի տղեկ արա։ Կուն խնանք, սե զատո ռեստորան, սե տուրիստներ կու կամ բան։ Թուրքիան կբացի առևտուր, կսես աղբես, էս ամեն ինչու իմաստը որն է, էֆեկտը որն է, որ առևտուր։ Դարել են առևտրական հագարկիկը, սաղ։ Ես հասկնամ, որ դիք պետք բան է, լավ բան է, բայց երբ որ դու քու երկիրիդ վիժիվանի ու այդ ճամպի մասին խոսք կերտակսես, սորի իմաստը որն է, սոր էֆեկտը առևտուր։ Ուրիշ առևտուրից բացի հեչ բան չեք հասկնա, բլեծ։ Ինչ եղեց էս յարա։ Գյուզալական տղուն այդքան մեծ, մեծ ընտանիք ունեցող դրին տես այդ ձևի։ Պատժել էր, ախպեր։ Սաղին վախեցնելու համար է։ Դիգում դվախեցնեն օրինակ, էլի չեմ ուզել լեզուս բերանս բացեմ, խոսքի կարծիք հայտնեմ այն մերթ։ Ում կվախեցնեք։ Ասենք բոլեմենե, ասենք որ ձեզի չեն ուզել ենթարկվի, ասենք մարդկային են, էդոց կվախեցնեք։ Է լավ խոսքի Աստված ոչ են է, մեկ քանի հոգու այդպես սրտին տարան ժողովուրդ։ Դուք ինչ կմտածեք։ Էլի հարցը ես կուտամ, ես ինձ կսեմ, ես կպատասխանեմ ժողովուրդն է, որ ես այդ կոնկրետ ինչ առաջարկություն, ճիշտ ժողովուրդը, в общем, թեկուզ 10 հոգի։ Առաջարկություն էլ ես պիտի է ինչ որ մի հատ ուժ, մի հատ կուսակցություն, որդեգրե վերածնունդ գաղափարը։ Բոզիկ ստեղ ենք սե չորրորդ հանրապետության գաղափարախոսություն։ Բոզի տղա, գաղափարախոսություն չէ, դի քու բանը դե գալուցինացիա դե այ բոզի տղա, ինչ գաղափարախոսություն, գաղափարախոսություն вообще հասկնաս ինչ է։ Իդեոլոգիան ինչ է, այ բոզի տղա։ Հայաստանը հին, առաջվա բան, նախկին, ներկա, դի գաղափարախոսություն չէ, հիստերիկ բոզի վաստակ։ Սաղ թեմաները խառնվել է, יար մարդ չգիտե որը խոսարը։ Ստղու էս սպանությունը պես է վերես ազդեոր։ Հասկնանք, որ հեչ մեկն է սուրբ չէ, բայց չէ որ կա համեմատական։ Ու вообще, ասենք, մյուս կողմից է ինչ կապ ունի։ Երկիր ես, պետություն ես, բոզի տղա, ես ինչ կկատարվի այս երկրում։